Ինչ անունել որ տաս, հին կամ նոր, ուրդեղ է, մեծ հայքի արևելյան աշխար, Լեռնային Ղարաբաղ, իմաստը մեկն է, հատուկ, միակ, ազատ, անկախ Արցախ։ Լեռից լեռ արևին կպնող մռավից մինչև երկինքը գրկած քիրսը, Գանձասարի ու Տիգրանակերտի տուն, անհաղթ բերդերի ու ամուր վանքերի, խորը ձորերի ու թանձր օդի, ջինջ գետերի ու խիտ անտառների երկիր։ Երեկվա պատմություն, այսօրվա իմաստ ու վաղվա հույս։ Հատուկ, միակ, ազատ, անկախ Արցախ։